Զանգերը, որ մենք ստանում ենք դերևս 3-3 տանից, երբ Բաղրամյան պողոտայի վրա հարձակող սարքի պայթյունը, որը այսպես խշտությունները որոշակի առաջացրեց, մենք ունենք այո տեղեկություններ, որ կոնկրետ սադրանքներ են հրահրվելու իշխանության կողմից ներգրված սադրիչների կողմից, դու ինքներդ ականատես եղաք, որ վրա կոնկրետ վարկյաններ առաջ հարձակվեցի ալկոհոլի ազդեցության տակ գտնվող ամարտի ինքներդ տեսակ. Ես ինձ համար, քանի որ իշխանության գործել ամբողջի մեջ, այլևս ադեկվատության որևէ նշույլ չի մնացել, վարչապետի գլխավորությամբ իր անհավասարակշիռ որոշումների և պահվածության պատճառով, ես կարծում եմ, որ անհավասարակշռության հերթական ցնցման մեջ համապատասխան հրահանգ է հնչեցվել ոստիկաններին, բերման ենթարկվել արդեն իսկ ավարտված հավաքի մասնակիցներին։ Դուք բոլորը այստեղ եք եղել, տեսել եք, որ հավաքը արդեն իսկ ավարտվել է, որը անկարգություն տեղի չի ունեցել, և հավաքի մասնակիցները արդեն իսկ պատրաստվում էին ծրվել, մի մասը կանգնած զրուցում էր, մի մասը զբոսնում էր, խոսում էր, որևէ հակաօրինական քայլ չի իրականացվել։ Ես իսկապես ցավում եմ, որ մեր ոստիկանությունը ստիպված է, պարզապես ստիպված է կատարել նման անհավասարակշիռ հանձնարարականներ, որովհետև ևս մեկ անգամ հույս եմ հայտնում և համոզված եմ, որ ոստիկանների շարքերում էլ կան բազմաթիվ սկզբունքային մարդիկ, ովքեր ունեն հայրենասիրություն, ովքեր մեզ պես հավասար սրտի ցավ են ապրում կորցրած հայրենիքի համար, Արցախի համար և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության գլխին կանգնած վտանգի համար։ Ես ավելացնելու բան չունեմ, որ հերևս բերման ենթարկեցին, բեմադրված էր ամենը։ Բեմադրված չէր, հավաքի մասնակիցներին էին բերման ենթարկում, բայց հավաքը արդեն իսկ ավարտվել է, հավաքի մասնակիցները այս պահին չեմ կարող ասել, քիչ առաջ տեղեկացան, որ ազգային ժողովի պատգամավոր Էդուարդ Բաբայանն է բերման ենթարկվել ազգային անվտանգության ծառայության անկեղծորեն տերկապը։ Իհարկե պատգամավորական անձեռնմխելիություն ունի, ես կտրում եմ մեր իրավապահ արմինները այլևս դադարել են առաջնորդվել այսպես խելամտության կանխաբարկածով կամ օրենքով, որովհետև երեք ևս Գագիկ Ծառոկյանի կալանավորումը իրականացվել է օրենքի շրջանցմամբ, որովհետև առանձին անձեռնմխելիությունից զրկելու գործընթաց պետք է իրականացվեր, այդ մասով փաստաբանները խոսել են, և առանց այդ գործընթացի իրականացնելու 11 ժամ Բանձարյանը պահվել է ազգային անվտանգության ծառայությունում, մինչև ՀԿՑ-ը քննիչները կարողացել են գործը կարել։ Հաշտարնելով այս ռազմական գործողությունները վաղվա հանրահավաքի մեջ, բնականաբար ուժի մեջ է, և բնականաբար մենք հաստատակամ ենք մեր որոշումների մեջ, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, եթե ունի նվազագույն արժանապատվություն, և թասիբ, ինչու՞ թեպետ շատ խիստ կասկածում եմ, թասիբը և Նիկոլ Փաշինյան գաղափարները անհամատեղելի են։ Մենք մտածենք ազգային անվտանգությունների հետևի հետևանքներին, այո, Էդուարդ Բաբայանին միանշանակ այստեղից են բերման ենթարկել, ասեցին, որ էլի կան պատգամավորներ, մասնակ են տեղում կճշտել։